սարասատը գնչուական մեղեդիներ։
այժմ աշխարհահռչակ մի կոմպոզիտորի երաժշտություն պիտի նվագի, որ շատ-շատ հայեր մտածում են, որ նա հայ է, քանի որ Սեբաստյան Ալտի գորոլի մասը ասում են, Բախնը ասում են, որովհետև ասում են ինքան հզոր երաժշտություն ա գրում, որ սա հարևանները հենց դերում ասում են Բախ, սա կատակ իհարկե, բայց այժմ Սամվելը կնվագի այդ նույն Հովհաննես Սեբաստյանի Բախի ֆուգա տոկատա